Բարև ձեզ, սիրելի երկրորդասարանցիներ, այսօր մեր մոտ մայրենիի ժամ է։ Նախ եկեք հիշենք, թե մենք ինչ թեմա ենք անցնում։ Մեր թեման էր մեր բարեկամ կենդանիները։ Այդ եկեք տեսնենք, կենդանիների մեջ ինչեր կային, ինչ կենդանիներ գիտենք, միջատներ, ձկներ, սողուններ, երկենծաղներ, ընտանի և վայրի կենդանիներ, կատնասուններ, թռչուններ և բոլոր կենդանիները մեր բարեկամներն են։ Իսկ հիմա եկեք նայենք մեր թեմատիկ նկարին, մեր բարեկամ կենդանիները, ինչեր են պատկերված, ընտանի և վայրի կենդանիներ, հեքիաթային կենդանիներ, որոնք թռչում են երկնքում, կենդանաբանական այգու կենդանիներ։ Իսկ ինչու բարեկամ կենդանիներ, որպեսզի մենք համոզվենք, թե ինչու բարեկամ, եկեք ներկայացնենք բազմանիստը։ Նախ գրենք կենդանի, իսկ կենդանիները լինում էին ընտանի և վայրի։ Կսկսենք ընտանի կենդանիներից։ Ընտանի կենդանիները մարդը վարժեցրել է ընտանի կենդանիներին, որպեսզի նրանից օգուտ ստանա։ Ընտանի կենդանիներից առանձնացնենք հավը և առանձնացնենք կովը։ Ինչ է տալիս մեզ հավը։ Հավը տալիս է ցու, տալիս է միս։ Իսկ ինչ է տալիս կովը։ Կովը տալիս է մեզ միս և կաթ, իսկ կաթից ստանում ենք կաթնամթերք։ Կաթ, մածուն, պանիր։ Ահա, իսկ միսը և ծուն, որ տալիս է մեզ հավը, մենք հավի մսից շատ սիրում ենք պատրաստել հարիսա ու դելիք։ Իսկ կովի տված կաթնամթերքներից մայրիկները տանը պատրաստում են մեզ համար թխվածք։ Կարող ենք եզրակացնել, որ ընտանի կենդանիները մեզ տալիս են սնունդ ու դելիք։ Իսկ հիմա անցնենք վայրի կենդանիներին։ Ընտանի կենդանիները գրել ենք, իսկ հիմա գրենք վայրի կենդանիները։ Եվ տեսնենք, որ վայրի կենդանիներն են մեզ օգուտ տալիս։ Վայրի կենդանիներից գրենք փիղ և գրենք աղվես։ Փիղը ունի երկար կնճիտ և նաև ունի ժանիքներ, որոնք մարդն օգտագործում է զարդեր պատրաստելու համար։ Իսկ աղվեսն ունի գեղեցիկ, փափլիկ, փաշտան պոչ և ունի գեղեցիկ մոշտի։ Հիմա մաշտիկ ժանիկից պատրաստում են թանգարժեք զարդեր։ Իսկ մոշտուց պատրաստում են մուշտակ։ Կարող ենք եզրակացնել, որ վայրի կենդանիներից էլ ստանում ենք նաև հագուստ։ Իսկ հագուստը և սնունդը միասին ում է անհրաժեշտ, իհարկե մաշտուն։ Իսկ արդեն կապ ստեղծեցինք կենդանու և մաշտու մեջ։ Եվ տեսանք, որ կենդանիները թեգուզ ընտանի, թեգուզ վայրի բարեկամ են մաշտուն, համոզվեցինք մենք սրանում, որովհետև և վայրի և ընտանի կենդանիները մաշտուն մեծ օգուտ են տալիս։ Սիրելի երեխաներ, ես ուզում եմ այսօր մեր նոր տասը սկսել ինչ-որ հանելուկով, տեսնեմ կարող եք կուշակել։ Բժիշկ է նա շատ բարի, աչքեր ունի խելացի, բուժում է կենդանիներին, թեղեր է տալիս բոլորին, նա հայտնի է բարեկիրթ, նրա անունն է իհարկե Այբոլիթ, մենք բոլորս ծանոթ ենք բժիշկ Այբոլիթին։ Երեխաներ, բժիշկ Այբոլիթը և նրա գազանները պատմվածքի հեղինակը Կորնեյ Չուկովսկին է։ Նա անձամբ ծանոթ է եղել մի այսպիսի բժիշկի, հրեա բժիշկի և քաղաքական գործիչի, որն ապրել է Վիլնյուսում։ Նա ցեմախ շաբաթն էր, շաբաթը շատ բարի մարդ էր և Չուկովսկին պատմում է, որ երբ մի անգամ հյուր է եղել շաբաթի տանը, նրա մոտ եկել է մի վդիտ, հիվանդ, տկար աղջիկ, իսկ շաբաթը նրան թեղեր չի հանձնա, չի տվել, որ նա խմի և բուժվի, այլ ասել է վաղվանից կգաս և մենք ամեն առավոտ միասին կատ կխմենք և կատի միջոցով կբուժեմ քեզ։ Եվ նա պատմում էր, որ շաբաթը ոչ միայն բուժում էր երեխաներին, օգնում նրանց, այլև նրա թրան մոտ մեծ բազմություն էր, հոծ բազմություն էր, հեշտեր էին գոյանում, որովհետև երեխաները նաև տանում էին իրենց կենդանիներին բուժման։ Հիմա ես ձեզ համար կկարտամ բժիշկ Այբոլիթը և նրա գազանները հետ պատմվածքից ընդամենը մի փոքրիկ հատված։ Եղել է, չի եղել, մի բժիշկ է եղել, նա շատ բարի մարդ էր, նրա անունն Այբոլիթ էր, բժիշկն աշխարում ամենից շատ գազաններ էր սիրում, նրա սենյակում նապաստակներ էին ապրում,
Պահարանում ապրում էին Սկյուռը եւ Ակռավը, ոզնին ապրում էր բազմոցին, իսկ սպիտակ մկները սնդուկում։ Բայց իր կազաների մեջ բժիշկ Այբոլիտն ամենից շատ սիրում էր Կիկա Փադիկին, Ավվաշանը, փոքրիկ խոզուկ Մոզուկին, Կուրադո Թութագին եւ Բամբուբու Բույին։ Բժիշկ Այբոլիտի մոտ աշխարհի բոլոր կողմերից գալիս էին հովիվներ, ծգնորշներ, փայտահատներ իրենց կենդանիների համար։ Այբոլիտը նրանց թեղ էր տալիս եւ բոլորն իսկույն առողջանում էին։ Իսկ շարունակությունը կանցնենք կկարտամ ձեզ համար հաջորդ դասին։ Հիմա եկեք, ուզում եմ ձեզ համար բացատրել, թե ինչ էր նշանակում սնդուկում։ Եկեք հիշենք, ո՞ր կենդանիներ ապրում սնդուկում։ Փոքրիկ մկնիկները։ Սնդուկում երեխաներ, փոքրիկ տուփ է, փայտից տուփ, որի մեջ մարդիկ պահում էին հագուստը։ Եվ մեզ համար անծանոթ է փայտահատ բառը։ Փայտահատ բարդ բառ է, որ նշանակում է փայտը հատող, այսինքն այն մարդիկ, ովքեր կտրում էին չորացած ծառերը։ Եվ հիմա ուզում եմ, որ մենք հիշենք, թե ինչ էր նախադասությունն իրենից ներկայացնում։ Նախադասությունը բարերի այն խումբն էր, որն իմաստ էր արդահայտում։ Կարող էին լինել բարերի խումբ, բայց իմաստ չարդահայտել։ Եկեք տեսնենք, թե քանի անդամից է կազմված այս նախադասությունը։ Բարի բժիշկը բուժում էր կենդանիներին։ Բուժում էր կենդանիներին։ Եկեք հաշվենք։ Բարի բժիշկը բուժում էր կենդանիներին, կազմված է 4 բառից։ Յուրականչուր անգամ ուզում եմ հանենք մեկական բառ եւ տեսնենք, համոզվենք, թե այս նախադասության մեջ որոնք են գլխավոր անդամները։ Չէ՞ որ նախադասությունը կազմող բառերին մենք անվանեցինք նախադասության անդամներ։ Իսկ հիմա այսօր սովորելու ենք, որ նախադասությունը անդամները լինում են գլխավոր եւ երկրորդական, ինչպես մեր յուրականչուրի ընտանիքում։ Մենք անդամներն ենք ընտանիքի, իսկ մեր գլխավորները մեր հայրիկը եւ մայրիկն են։ Հանենք բարի բառը, կստանանք բժիշկը բուժում էր կենդանիներին։ Իմաստ ունեցավ, որովհետև բարերի այն խումբը, որոնք իմաստ էին արդահայտում, միտք էին արդահայտում, անվանում ենք նախադասություն՝ բժիշկը բուժում էր կենդանիներին։ Հիմա հանենք բժիշկ բառը, կստանանք բարի բուժում էր հաջորդ բառը կենդանիներին։ Կենդանիներին ով էր բուժում, իմաստ չունի, անիմաստ է, բարի բուժում էր կենդանիներին։ Ճիշտ է, բարերը խումբ է, բայց իմաստ չի արդայդում։ Կարող ենք այս նախադասությանն անվանել, որ իմաստ չունի։ Հաջորդը հանենք բուժում բառը, բարի բժիշկը էր կենդանիներին։ Բարի բժիշկը էր կենդանիներ։ Ինչ էր անում բժիշկը, տեսեք, այդ անդամից բուժում բառը մենք հանեցինք, որը գործողություն էր ցույց տալիս եւ նույնպես իմաստ չունեցավ։ Եվ վերջինը հանենք կենդանիներ բառը, բարի բժիշկը բուժում էր, նորից ունեցավ իմաստ։ Եվ մենք հասկացանք, որ գլխավոր անդամները, առանց որի նախադասությունը իմաստ չունենա, բժիշկ եւ բուժում բառերն են։ Իսկ բժիշկը, ով բժիշկը առարգա է ցույց տալիս, իսկ բուժում էր գործողություն։ Ուրեմն կարող ենք ասել, նախադասության գլխավոր անդամները առարգա եւ գործողություն ցույց տվող բառերն էին։ Առանց նրանց մեր նախադասություններն իմաստ չեն ունենա։ Սիրելի երեխաներ, այսօր մենք սովորեցինք բժիշկ Այբոլիտը եւ նրա կազանների դասի առաջին հատվածը, առաջին մասը։ Բառատետրում գրում ենք ձգնորս բառը,
Ձգնորսը կազմությամբ պաշտ պար է, կազմված է ծուղ և որսալ պարերից։ Իսկ տնային հանձնարություն կաշտում ենք տարսը, պաշտեր առոսահուն, առոգանությամբ և կրում ենք ուսուցողական տեդրերում առաջադրանք երրորդ շարունակել, ով ինչ է անում, ուսուցիչը սովորեցնում է, զինվորը պաշտպանում է հայրենիքը։ Մեզ հանձնարարված է, տրված է առարգա ցույց տվող պարերը, անց ցույց տվող պարերը, որոնք պատասխանում են ով հարցին, իսկ առարգա ցույց տվող պարերը ինքներդ կրում եք տեդրում։ Հաջողություն, սիրելի երեխաներ, մենք կհանդիպենք հաջորդ ժամին։